Ես եմ մեղավոր։ Եթե ես ցուցմունք գրեի Բեկի դեմ, հիմա տղաները ստիպված չէին լինի իրենց կյանքը վտանգի ենթարկելով հետապնդել այդ տականքին։ Դու մեղավոր չես, Յոսեֆ։ Բա էլ ո՞վ ա մեղավոր։ Եթե ես չվախենայի, խուճապի չմատնվեի, հիմա ամեն ինչ ավարտված կլիներ։ Դե փաստ չի, որ քո գրած ցուցմունքի վրա կարող գնային ու բռնեին Բեկին։ Հիմա ուշ է այդ մասին խոսել, պետք է ձև մտածել տղերքին օգնելու համար։ Բա ինչ անենք, հա, ոչ գիտենք որտեղ են, ոչ գիտենք ինչ են պլանավորել։ Իսկ կարող է զանգենք Վարուժին։ Չէ, Վարուժին, չէ, Վարուժը ասել է ոչ մի բանի չխառնվեք։ Իսկ եթե հիմա զանգենք Վարուժին, ասենք արի մեզ օգնի, կարող է բռնի փակի սաղես։ Իսկ ո՞րն է լուծումը։ Սպասեմ, որ տղերքի մոտ կստացվի։ Չէ, ես չեմ կարող նստեմ սպասեմ, երբ տղերքի կյանքը վտանգի տակ է։ Համյա բոլորիս կյանքն է վտանգի տակ։ Ու եթե մի հատ սխալ քայլ անենք, այդ կլինի վերջը։ Բայց եթե դու ախպերս ինչ-որ բան ես որոշել անես, ես քո հետ եմ, ասա թե մենակ ինչ ենք անում։ Շանակի զանգել էլի, մարդու էլ SMS գրի, կարող է կապի դուրս գալ։